ձեզ այսօր մենք ես ավասիթադեվեսյանս շահագրգիռ մարտաբան մասնագետ եւ Միքայել Հովանեսյանը խաղաղացիական հասարակության խնդիրների ֆորցագետ ներկայումս արդեն նաեւ Երևանի պետական համալսանի նորանշանակ պրոректор այսօր մենք խոսենք մեր հասարակության խնդիրներից լայն առումով բայց փորձենք հատկապես խոսել մեր հասարակության քաղաքացիական նացման, այսպես ասենք, խնդիրների շուրջ, որովհետև ես որպես հետազոտող այդ օրերտում սկսած 95-6 թվականներից հետաքրքրված եմ այս խնդիրներով եւ ունեմ որոշակի հետազոտական նաեւ աշխատանք եւ դիտարկումներ։ Ո կարող եմ ասել, որ եթե անկեղծ լինենք, մեր պետության կայացման ընթացքում ամենա շատ խոսած, բայց իմ կարծիքով ավելի բավականին աչքաթող արված ոլորտը հենց հասարակական քաղաքացիականացումն է։ Այսինքն ա, ի՞նչ նկատի ունեմ սրտակ, այդ կան հասարակություններ, որոնք ո՞նք որ ապրում են եթե դասական sense տիպաբանությամբ մոտենանք, այս պատրիարխալ հասարակությունը կամ պատրիարխալ քաղաքական նշակույտ ունեցող հասարակությունն է, չէ՞։ Ալմոնդի եւ Վերբայի այդ այն քաղաքագետների դասակարգնում, որը որը ասենք հասարակությունն է, որոնք ապրում են ըստ էության սոցիալական նորմերով կամ չգերված օրենքներով, չէ՞։ Եվ իհենց իշխանությունն էլա ձևավորում է այդ սկզբունքով։ Կան հասարակություններ, որոնք ովը որ ավելի շատ գործում են օրենքներով, բայց իրենք ոնց ասած անտա նայում են թե ինչ պետք է ասի պետությունը։ Իհենց վերբան մալմոնդը դա դասական օրինակը համարեն գերմանացիներին։ Դա ասենք շատ քակկա պահ մարտիկ են, բայց այդքան շատ մասնակցային չեն։ Եվ կան հասարակություններ, որոնք կոր մասնակցային են, այսինքն հասարակությունը ինքը ներքևից միշտ իր ողանջները, կարիքները ձևակերպում է ողոշակի կազմակերպված կարիքների միջոցով, հասցնում է կառավարությանը, կառավարությունը անդրադառի ման վրա վերանայմի օրենքները, կառավարության որոշումները իր քաղաքականությունները։ Հիմա եթե մենք նայենք, գնում ենք այդ եւ փորձում ենք այդ հայացնալ թե ինչպիսի հասարակությունն ենք, մենք շատ մի քիչ անսովոր հասարակություն ենք, խոթային հասարակություններ, որը որ ըստ էության ոնց ոթ է այդ երկրորդ տիպին է նման, ամեն ինչ պետությունն է ասում, բայց նաև ի տարբերություն այդ դասական տիպի ինքը դեմոկրատական չէ, ժողովրդավարական չէ, ի ընդհանրապես չունի դա շարքը: Եվ մա խնդիրը մեզ այն օրինստում, որ մենք որտե՞ղսի կարողանանք իրոք այսօր ժամանակակից պետություն կառուցենք, լինենք մրցակցային եւ զարգանանք, մեզ անհրաժեշտ է, որ մենք հասարակությունը իրոք դառնাক քաղաքացիական։ Որտե՞վ էսովա, այսովա աշխատի փորձը ցույց է տալիս, որ քաղաքացիական լայն արմով հասարակությունն է, որ կարողանում է ինքը ներժը լավագույնս կազմակերպի եւ լավագույնս ռեալիզացնի։ թվ Այդ թվում նաեւ ծեվակերպի նպատակներն ու խնդիրները։ Եվ այստեղ այն, որի մոտ հարցը առաջանում թե տեսակ մենք ունենք բազмаթիվ քաղաքացիական հասարակական կազմակերպություններ, չէ՞, կամ քաղաքացիական հասարակական հասարակական կազմակերպություններ, մի քանի հազար։ Եվ ունենք պետություն, եւ ունենք լայն առմով հասարակություն, որը ունի զարգացման խնդիրներ։ Միմոծ դե մի, մի շարք հարցը հար, առաջանում թե արդյոք մեր քաղաքասարակության կազմակերպությունները իդենք այդ ընդհանուր կոնտեքստի մեջ տեղ են գրավում, եւ եթե գրավում են, ապա իրանք ազդեցությունը իրանք ընդամենը կործառույթը, իրանք ղարեվորությունը որտեղ էի ճուն։ Լավ, սկսենք, երևի մի կարևոր բանից՝ պիտի փորձենք հասկանալ, որ այդ հասկացությունները ո՞նց են սահմանվում, հա, որովհետև իմ կարծիքով կան մի շարք համանուններ նույն հասկացան, հա, քաղաքացիական հասարակության հասկացան, որոնցից յուրաքանչյուրը իր իմաստն ունի, բացի այդ, նաև կա այդ հասարակցության խեղաթյուրված անցալում, դելնելով մեր հասարակության տարածնատկություններից եւ այլ պրոցեսներից առհասարակ, որոնք որ ազդել են այդ անկալումների ձևավորման վրա։ ը Նու որոշ դեպքերում հա նեղացվում է քաղաքացիական հասարակության հասկացան անկալումը ոչ թե ֆորմալ պայմանականօրեն ասած պրոֆեսիոնալ քաղաքացիական հասարակություն, այլ այսինքն մարդիկ, ովքեր որ իրականացնում են քաղաքացիական հասարակության բնորոշ գործողություններ եւ աշխատավարտ станов դրա համար։ Ա, դա անխոս քաղաքացական հասարակության բաղադրիչ է, բայց ինքը կարծիքով սխալ է նեղացնել քաղաքացական հասարակության հասկացման գալումը մինչև այդ պրոֆեսիոնալ քաղաքացական հասարակության ձերակերպումը, խոսքը այդ քհկ-երի, հիմնադրամների եւ այլոց մասին։ Ա, երկրորդ տարբերակում է քաղաքացական հասարակցություն՝ ի վերջո դա սուբյեկտ է թե վիճակ։ Հա որովհետեւ նույնիսկ եթե մենք դիտարկում ենք քաղաքացական հասարակությունը որպես սուբյեկտ, հոսունությունը գործող անձանց եւ գործունեությունների տեսակների այնքան ինտենսիվ, են, են, անկան ինտենսիվա, որ շատ դժվար է ֆիքսել իր սուբյեկտայինությունը։ Եվ սա проблеմա, որովհետեւ հեշտ թիրախա դառնում քաղաքացական հասարակությունը որ կարելի որ ինքս սուբյեկտայինություն լայն իմաստով ճունի, Իրան իր հետ մանիպուլյացիաներ անելը որպես հաշվացություն շատ ճիշտ է դառնում։ Նրա համար ասում ես Ղազախական հաշակցություն է սա, ու քաշում ես գրախա, այսինքն այդ անհարքի ընդհանրության մեջ գալիս, որը որ հանգեցնումն է խեղաթյուրմանը, որի մասին ես խոսում եմ։ Հիմա եթե մենք խոսում ենք այն ամենայի վիճակի մասին, ի՞նչ առժակում Ղազախական հաշակցություն որպես վիճակ։ Դա Երևի այսպես կարող ենք ձևակերպել մարդու քաղաքացու գործունեության տեսակը, որը որ դուրս է իր ոփրոֆեսիոնալ գործունեությունից, հա, և իր մեջ պարունակում է ակտիվ հասարակական դիրքորոշման, ակտիվ քաղաքական քաղաքացիական դիրքորոշման արտահայտում։ Սա ի՞նչ աշակում, որ ես, չգիտեմ, նո խառատ եմ կամ դասախոս եմ կամ չգիտեմ բիզնեսմեն եմ ես իմ պրոֆեսիոնալ գործունեությունը իականացնում եմ ես ունեմ իմ ընտանիքը իմ ընկերներին իմ շրջապատը հայ եւ այլն բայց նաեւ ես ունեմ ինչ որ սեփական իմ արժի համակարգից բխող առաջնահերթություններ որոնք իմ համար կարեւոր են եւ ես եթե այդ առաջնահերթություններից վերաբերող խնդիր առաջանում ես դրանք պրիորիտիզացնում <triorizacinem> եմ եւ, և արձագանքում եմ դրան։ Այսինքն, չի գիտեմ, եթե ես կենթանասեր եմ եւ տեսնում եմ, որ իմ հասարակության կենթանային փողոցում սպանում են, ես դրան արձագանքում եմ եւ այդ գործունեության տեսակը չի տեղավորվում նշած այլ Սկսում եմ իրականացնել դիտորթական առակելություն։ Հիմա եթե մենք խոսենք նաեւ մասին թե դա ոնց է զեվավորվում, ինչիա ինքը լինում պրոֆեսիոնալ եւ ոչ պրոֆեսիոնալ, ինչիա լինում ֆորմալ եւ ոչ ֆորմալ։ Որովհետեւ դրանց զեվավորման հիմքերը եւ դրանց զեվավորմանը նպաստող հանգամանքները տարբեր են։ Հիմա մենք դիտարկելով Հայաստանը, հեթխորթային տարածաշրջանը, որոշ դեպքերում արվելան Եվրոպայի երկրները, ակն հայտօրեն կան քեզրակացան, որ խսсан փլուզումից հետո և, եղավ Ղարակաթյական հասարակության համաշխարային փորձի ներդրում, հա, <hý> նոր ձևավորված անկախացած երկրների հասարակությունների քաղաքացիականացման <hým> մեջ։ Ինչի, ինչի առաջացավ դրան հրաշությունը։ Մի շարք պաճառներով։ Առաջին ու իմ կարծիքով ամենակարևոր պաճառն է 1 այն է, որ ԽՍՀՄ-ը լուսումից հետո, քանի որ նաև Երկաթե վարակույրը վերացավ, այս հասարակցները մեծ կարիք ունեցան աշխարհին ինտեգրվելու, աշխարհը ճանաչելու, որովհետև այն նկարագրական ապարատը, որի են ունենին ԽՍՀՄ շրջանակներում ձևավորված, ակնհայտորեն բավարար չէր այդ աշխարհը ճանաչելու համար։ Ղակակացական հասարակցության այդ պրոֆեսիոնալ բլոկի ձևավորման կամ ֆորմալ ղակակացական հասարակցության ձևորման ը պատճառներից մեկը դա էր։ եր, Երկրորդ եր, օրինակ Հայաստանի դեպքում, եթե հիշենք, մի մի որոշակի տեսակի պրոֆեսիոնալ կախասակցության ձևավորման պատճառը հանդիսացավ 88-ի երկրաշարժը, երբ հատկապես Վանաձորում, Գյումրիում, հա Լոռու Շիրակի մարզերում ձևավորվեցին բազմաթիվ բարեգործական, հումանիտար աջակցություն ծuppծաբերող զազմակերտություններ, որոնք որ հասցեագրեցին այն խնդիրները, սկսեցին հասցեագրել այն խնդիրները, որոնք որ առաջացան երկրաշարժի արդյունքում։ 18-ը այդ э-ը հեղափոխական փոփոխություններից հետո, ու հատկապես այդ արդ պատերազմի ժամանակ, ծەد ասած խնդիրը, ելի նկատելի դարձավ։ Իհարկե, ցանկացած կատակլիզ որտեղի ունելում, ինքն իրան արձագանք լինում է առេះ մոբիլիզացումը որպես այդպեսին եւ եթե այդ մոբիլիզացումը երկարաժամկետ ա սահմանելի նպատակներ ունի որոշակի կայուն ռեսուրսի ապահովում ունի ինքը ձևակերպումնա որպես կամ որպես ֆորմալ միավոր այս դեպքում որպես բարեգործական կազմակերպություններ հասական հիմնադրամներ եւ այլն բայց հենց այդ 2020 թվականի պատերազմի շրջանում եւ հետո երբ որ այդ տեղահանվածների մեծ խոսք եղավ եւ խնդրիքած աչա օկնելու մարդկանց ու պետությունը դեռ չի հասցրել առաջի մի շափատաստության դեպքում է պետությունը անպատրաստ է դառնակ է բայց այդպես է փաստը ասենք եւ չի հասցրել այդ հոսքին պատշաճ կերպով արձագանքել հետակեր թե ո՞վ Ձեզ ասած այս էտ բանը սուբյեկտայինության քաղաքացիական հասարակության ու վիճակի այս խնդիրը իրանք հանդես եկան միասին այդ այսինքն եւ քաղաքացիական հասարակության կազմակերպությունները կարծեք թե զգացին այդ սուբյեկտայնություն ձեռբացին որտեւ միասնական ճակատով այո ընդհաննապետակ սահմանված շատ կարեւոր բան է էլի ես էլ եւ միասնական ճակատով սկսեցին գործել եւ նաեւ ընդհանուր հասարակությունը ինքը որպես կავակած իզգացին իրենց այսինքն ամեն մեկը հասկացավ որ ինքը բացի մասնագիտական ներկ գործունեությունից ինքը խնդիր տեսավ եւ որոշեց մեկը դուրս գա փողից արկղից թեկուզ դասավորի մյուսը ինչո ցանցել էին գործունեուսը ասենք մարդկանց ցուսակներ էին կազմում, օկնում էին ասենք օրինակ միգրացիայի ճարայությանը այդ մարդկանց գրանցել ուսանողներ կային, որոնք որ բանով ի առաջին խումбиչ ազգային հարթակներում էլ ինչ որ բաներ փորձում հասցնել, հա բարձրազանելի խնդիրներ ներկայացնել։ Սա շատ օրինաչափ է, որովհետեւ հա շատ Ահա, ոչ շատույնն է ճշտել, որովհետև երբ որ տեղի ունենում ընդհանուր առաջնահերթություն, երբ որ իհայտ է գալիս ընդհանուր առաջնահերթություն, հասարակության ավելի լայն հատվածն է դառնում քաղաքացիական։ Այսինքն, այդ վիճակը քաղաքացիական լինելու հասարակությունը բնորոշ է մեծ իմաստով կախված ակтуаլացումից ինչ որ ընդհանուր նպատակի եւ լայնանում ներանում է մեծ իմաստով։ Այսինքն գիտակ ինչա էլ իմ մոտ շատ հետաքրքիր հարցը առաջանա։ Հայክ հիմա եթե սենց ենք մտելում հարցին, չե։ Մենք ունենք մի իրավիճակ, ցախն է չէ՞, ես հellem շատ առումներով որպես մասնակետ առաջվել ՀԿ-ներին կամ այդ NGO-ներին, չե։ Սովորական ոչ սենց քրիտիկական իրավիճակներում կամ միած լուրջ խնդրից դա ընդունված միաթեպէս Էդմին կաչը ՀԿ-իացու, NGO-իզացու։ Որը որ, որ մեծ քիչ առաջ նկարագրած վիճակի լրիվ հակառակ վիճակն այսինք են, եվ, են, է։ Այսինքն իբրևս նորից մարտիկ մտածում եմ, որ այդ կազմակերպությունները դրանք միտասակ իդանս ցետ կապ ունեցող բաներ են, լայն առումով։ Ես ինքս այդ ազոտող որպես կարող եմ փաստել, որ նման կարծիք կա հասանակությունում ՀԿԿ-ների վերաբերյալ։ Շատ դեպքերում իրենք դիտում են դրանց որպես ոչ այդքան տեղական, ոչ այդքան իրենց հարազատ, եւ տեսակ եթե մտածում ես ինչի է դա, այս դա շատ առննելով այդ կազմակերպությունները, եթե նայեմ, նույնիսկ եթե իրենք առանձին առանձին են գործում, կամ ասենք այս այդ ինժոիզացված վիճակը, որը ի՞նչ է, այսինքն իրանք միշտ իրանք են իրենց շահառները։ Հաճախ լայն առնով հասարակության բացառությամբ առանձին կազմակերպությունները, որոնք ասենք օրինակ աշխատում են սոցիալական կոնկրետ խնդրի հետ կամ ասենք օրինակ բանտերում բաների, չէ, ասենք բանտարկված մարդկանց հետ աշխատող, ասենք կազմակերպություններ կամ անմիջապես շառներից հետ են աշխատող։ Շատ դեպքերում իրենք իրենց մեջ են բանալած։ Ասենք էս բազմից մասնակցել են տարբեր տեսակի միջոցառումների, որտեղ որ համար չէ միշտ նույն դեմքերն են նույն կազմակերպություններն են մեկ-մեկ նա սեմինարանոմյուսներին հราวելում մեկ-մյուսն մեկ ասեմինարանոմյուսներին հราวելում բոլորը ասենք օնակ քննարկում են, են, են կամ աղքատության հաղթանակն բայց այնտեղ աղքատ չէ տեսնի երբեք կամ ասենք ինչ-որ մեկ այլ խնդիր են քննարկում ո՞տեղ էլի չկա այն բուն շարը ու իրենք որոշում են թե ինչ դիտքա է դա գետ ես մի քիչ մի քիչ չեմ համաձայնվի ընդհանրացման աստիճանի հետ հա որովհետեւ է դա ճիշտ է ասի ես ուղիղ մի քիչ սրացի որպես ես հասկանում եմ բայց մենք ը խնդրը հասկանանք մենք իհարկե նորից պետք է ֆիքսենք որ բավական լայն վարիաչիվ կա հա այդ այդ կազմակերպությանի մեջ նույնիսկ պրոֆեսիոնալ քաղաքացական հասարակությունը հա ֆորմալ պրոֆեսիոնալ քաղաքացական հասարակությունը միատար չի այə եւ ընդ էլ կան իհարկե ինչպես կազմակերպություններ, որոնք որ ունեն հստակ շահառուներ եւ անմիջական հաղորդակցվում են անմիջականորեն հաղորդակցվում են այդ շահառուների հետ, դա մենք ամենաշատը կտեսնենք եւի մարզերում, հա մարզային ՀԿՆ կամ որոշ կոնկրետ ուղացուներով աշխատող հա սոցիալական, հա այդ տիպի ՀԿՆեր այə իրենք իրենց բնույթով են այդպեսին, որ իրենք ուղղակիորեն աշխատում են շահառուների հետ։ որոն, Կան կազմակերպություններ, որոնք որոնց շահառուն այդքան հեշտ արժան արժանագրելի չի։ Նախ mm -hmm. մի առանձին վեծված խումբ չի, երկրորդը այդ շահառուների շահերի պաշտպանություն եւ շահերի սпасարկումը պարտադիր չի, որ յենթադրի անմիջական եւ ամենօրյա կոմունիկացիան հաղորդակցությունը այդ խմբերի հետ այսինքն, չի գիտեմ, քաղաքացիական մշակման, հա, օրեզրական փաթեթների եւ այլնի տեսանկյունից դու պարտավոր ես որպես քաղաքացական հասարակության միավոր ամենօրյա կոմունիկացիայի մեջ լինել շարուննի հետ։ Սա չի նշանակում, որ դու չպետք է հաղորդակցվես շարուննի լայն շրջանների հետ, եւ եստեղ արդեն կարեւոր է դառնում թե քո աշխատանքի մեթոդները որոնք են։ Հա, եստեղ մենք ինչի մասն ենք խոսում, որ նույնիսկ այդ ցեմինարները, հա, եւ մենք կարող ենք տեսնել լավ ցեմինարներ եւ վատ ցեմինարներ, հա։ Լավ ցեմինարին ցեմինարը մենք ի՞նչն ենք կարող։ Ну ցեմինարն էլ պայմանական է, հա, այսինքն կոլեկտիվ մտքի կազմակերպնա, ինչ որ զեվաճած։ Որնա դա։ Երբ այնքը լավը, երբ որ դու հստակ հաշվարկել ես, զեվակել ես այն դիրքերը, որոնք որ անհրաժեշտ է ներգրավել այդ քննարկումն իրագործելու համար եւ ծածկում ես այն դաշտը, որը որքես անհրաժեշտ է համապարփակ տեղեկատվություն հավաքագրելու եւ համապարփակ քննարկում ծավալելու համար որը դու դրանից դուրս বেরած ես ձևակերպես եւ եթե օրինակ ադվոկացիոն գործակալություն ես այդ ձևակերպած այդ հիմք ունենալով մասնակցայնությունը ներկայացնես որոշում կայացնողներին սա առաջին հայացքից ինչը կարեւոր է այս գործակալությունը այն գործակալությունը ով որ վա սեմինար անցկացնում շատ նման են արտաքին հայացքի համար Եվ և սա եւս պատճառը դառնում այս անհարքի ընթանացմանը։ Եվ բնականաբար կան նաեւ կազմակերպություններ, ովքեր, ինչպես դուք նշեցիք, իրենք իրենց համար են գործունեություն ունենում, եւ այստեղ տարբեր ռեսուրսներ հայթայթելը դառնում է ըը ձեր արտադրման նպատակը այսինքն մեծ մասը ինքն է ստերֆունա ստերֆունա շահառուն դառնում ու այդ առանց բան բայց այստեղ էլի ի՞նչն է կարևորը որ նույնիսկ միջնաժամկետ հեռանկարում ել չհասած երկարաժամկետի մասին այս կազմակերպությունները կայուն չեն իրենց գործունեության տեսանկերից որովհետև ռեսուրսը սահմանափակ է եւ ու՞նչ դե շուտ ակնհայտ է դառնում այդ կազմակերպությունների էֆեկտիվության հարցը և այդ գազագործության գազագործությունների համար ավելի ու ավելի դժվար է դառնում այդ ռեսուրսները։ Так, այդտեղ շատ կարևորի բան է, ասում եմ, լի, այդ խնդրին ես էլ եմ առնչվել, ու կուզում եմ երկու բառով խոսեմ այդ մասին։ Խոսքը նաև վերաբերում է ֆինանսավորման խնդրին եւ ֆինանսավորման դիվերսիֆիկացման խնդրին։ Հիմնականում մեր հասարակական գազագործությունները ֆինանսավորում ձերքեն բերում <table> տալបទ տեսակի միջազգային կազմակերպությունից մեծ մասը ելի հասարակական միջազգային կազմակերպություն է կամ այլ որոնք ասենք որոնց խնդիրները համընկնում են ինձ խնդիրների հետ։ Ճա։ Բայց այստեղ շատ էական մի բանկ <a> մեծ հասարակական կազմակերպությունները եւ մեր հասարակության այս կապիտուլությունը կամ անբավարարությունը ինք կարծիքով նայվ է այստեղ: Այսինքն, եթե հասարակությունը լայն առումով, չէ՞, շերտեր հասարակության տեսնումա, որ իրոք այս հասարակական կազմակերպությունները իր համար կարևոր գործ են անում, ենթադրաբար պետք է նաեվ վորո շրջանակներ ովքեր ունեն այդ կարողությունը, պատվիրակեն այդ գործը այդ հկաներին ու նաև պատվիրակման հետ միասին մարդիկ պատրաստեն փոխտալ։ Օրինակ, եթե պատերազմի հետ պատերազմյան իրավիճակի նկատագծություն դա ելի փայլուն դրսևորումն է, երբ որ մարդիկ հասկանային, որ ես կամեն հկան պետքա տակ շորեր հասցնի մարդկանց կամ եւ այլ եւ այլ, եւ նաեւ փողային հավաքում, այդ ամեն ինչը կամ зерք էին վերում կամ գումարի ձևով էին փոխանցում։ Հիմա մեր հասարակության մեջ կարծեք թե այս խզումը կա։ Երեք հարց կա։ Երեք հարց կա, էստեղ, որ շատ կարևոր է։ Առաջինը ինչու՞ չհասցեցի նախորդ խոսքումս նշել, նաև այ այդ երկատվացությունն է, որ դու ունես շահառուների ողջակի շրջանակ, բայց քո շահառուները չեն քո ռեսուրսի մատակարարը որը ստիմատական այլ միավոր է եւ դու երկկրկնակի հաշվդու ես, հա, մի կողմից դու հաշվդու ես քո շառունային, մի կողմից դու հաշվդու ես քեզ ռեսուրս տրամադրողին։ Ա եւ եթե դու կարողանում ես ապահովել որոշակի սինխրոնություն, հա, այդ հաշվետվությունների միջև, այսինքն իրականում այն նպատակները, որոնք դու ձևակերպել ես կոշառոների հետ միասին եւ այն նպատակները, որ դու ձևակերպել ես կո ֆինանսավորողի հետ միասին համընկում ունեն, դա հեշտ է։ Եթե ինչքան ավելի քիչ են համընկումները, ընքան ավելի մեծ է խզումը այդ երկու ԵՒ, հարաբերությունների միջև։ Սա մի, մի և, դաշտն է, հա, որ ի, իր օբյեկտիվ դժվարությունները ունի, և, իսկ սա ինչով է պայմանավորված։ Պայմանավորված է նախև առաջնանո, որ մեր հասակում, էլի, հետխորթային տարածքին դարած, բնորոշմանը, որ մեծ իմաստով սոցիալ-տոնտեսական վիճակը առաջին հերթին, այստեղ երկու պատճառ կա։ Առաջինը սոցիալ-տոնտեսական վիճակն է, որը որ մարդկանց համար պայմաններ չի ստեղծում, որเปզի իրենք գայուն կերពով աճացություն ցուցաբերեն այն հասարակական խաղակացական գործառնայության տեսակին, որը իրենց համար առաջնահերթ է, այսինքն էլ կենթանասերեն գիտեմ, կենթանային պաշտպանության կազմ զբաղվող կազմակերպություններն եմ ֆինանսավորում, իմ նվիրատվությունը անում, չի գիտեմ, ընդթրական գործընթացներն եմ կարևորում դիտորթականին, մարդու իրավունքների պաշտպանությանը, սրան եւ այլն եւ այլն, հա, կրթականը սրան, որոշ երկրներում իդեպ դա ինստիտուցիոնալացված է, եւ դու հնարավորություն ունես հարկից դ որոշակի մասնաճարային հתկաստա դրամը։ Իդեպ, եթե ճիշտ գիտեմ, Հայաստանում նույնպես նման մոտեցում քնարկվում է և երկրորդ կարևոր բաղադրիչը դա այն ամն է իմացությունն է կրթությունը եւ գիտելիքը քաղաքացիական կրթություն առողջի հերթին երբ որ դու հասկանում ես դրա կարևորությունը իմանում ես դրա կարևորությունը և դրանից դրդված ես իրականացնում, հա, այդ գործունեությունը։ Այսինքն, եթե դու հասկանում ես, որ քաղաքացիական, որ հասարակության քաղաքացիականացումը կարևոր զարգացման նախապայման է երկրի ու կա, հասարակության համար, դու պրոակտիվ գործունեություն ես իրականացնում։ Այս երկուսի համադրության բարագայում է, հա, այսինքն, բավարար սոցիալ տնտեսական վիճակի եւ իմացության աստիճանի։ Օ, որ և, ա, ապահովում է հասարակության կողմից էն պիսի ռեսուրսի մոբիլիզացիա, որը բավարար կլինի քաղաքացիական հասարակության զարգացման համար։ Այլապես քաղաքացիական հասարակությունը սկսում է ապավինել ա, այլ ռեսուրսներին, դիպված ապավինել այլ ռեսուրսների, եւ իսկ հիմա վերջին տասնամյակի ընթացքում առնվազն նաեւ դոնորները շարունակաբար քննակում են, ասում են դե մենք հավերժ չենք հա մենք ամբողջ աշխարհով գործունեություն եք իրականացնում մի շարտերով վիճակը շատ ավելի վատ է, քան Ձեր մոտ, հա մարդիկ խմելու ճոճ ունեն, հաց ունեն ուտելու, շոր ունեն հագնելու եւ այլն դուք համեմատ նրանց հետ ցիվիլ զարգացման միտումներ ցույց տվող, կյանքի նշաններ ցույց տվող հայկական հասարակությունն է։ Ա խնդրում ենք մտածեք, իսկ ինչպես է պետք դիվերսիֆիկացնել ձեր ռեսուրսները։ Եվ հույշումներ են անում, այսինքն, ասում են, այ կարելի է սոցիալ սոցիալական զարգացման մոդելը կիրառել, այլ կարելի է անթամավճարների համակարգը մի քիչ զարգացնել։ Եվ այլն, եւ այլն, եւ այլն, որը Կապահովի MPC դիվերսիֆիկացիա ռեսուրսների, ինչքան ավելի դիվերսիֆիկացված է դեսուրսը, այնքան ավելի կայուն է միավորը, չէ՞։ մի Բայց այդ process-ը իհարկե մի օրում տեղանացող բան չի, ինքը ժամանակի բանաժում, եւ եթե մենք դինամիկայով դիտարկենք, հաույն վերջին տասնամյակի ընթացքում իմ կարծիքով որոշ փոփոխություններ է դառնում կտեսնենք։ Արնվազն գազագերբությունների ընկալման մակարդակում կտեսնենք փոփոխություններ, նաեւ կտեսնենք օրինակ իրավիճակներ, որոն որ այսպես սահմանային վիճակում գտնվող քիսանախաձեռնություն, քիսակազմակերպությունները շատ հաճախ ցեփական միջոցներով կարողանում են ապահովել իրենց գործառույթների ոչ թե շատ էֆեկտիվ իրագործումը։ Նայեք, դեք եսում ծեր արտահայտած մտքերից մեկը շահանակել այդ եւ քաղաքացական կրթության խնդրի մասին է գնում խոսքը։ Ես շատ եմ այդ խնդիրը նույնպես կարևոր ու շատ մտածել եմ թե ինչի մեծ մոտ այսպես ասած շատ լայն տանացում ճունի այդ արժեքների դիտակցումը մարդկանց լայն հասարակության շրջանակում եւ կարծում եմ որ ասենք օրինակ շատ մեծ volatile հասարակական կազմակերպություններ իրենց volatile ծրագրերի իրականացման ընթացքում Միգուցե պետք է բավա նաև առանձին բաղադրիչ միշտ ունենան, որը որ անկախ նայց թե իրենք ինչ ծրագիր են իրականացնում, իր մեջ ունեննա այդ կրթական բաղադրիչը։ Ինչեմ ես ասում, օրինակ Տավուշի մարզում ի հետազոտություն են իրականացնում, գյուղերում մանր եւ միջին ձեռնտերության ֆորակը, այսպես ասած, հասկանալու ձեռնարկատերցի եւ ի վարժում է որ ասենք այն ձեռնարկատիդության այն գյուղացիական տնտեսություններն են այդ բոնորտում հաջողություններ ունեցել եւ այն գյուղերը որոնք ողերիտասարդ են ու անցել են խաղաղացական կրթության դասընթաց։ Ու իրենց խաղաղացական ես այդտեղ հայաստանի մեջ կապ փորձել եի կապ ստեղծել խաղաղացական մշակույթի տիպի եւ ասենք տնտեսական գործունեության տիպի միջով դա կա Ակնհայտ է։ Այո, բայց ես կուզեի նաև մի ուրիշ, ոնց որ ասեմ, fight-ի մյուս ծայից էլ գալ։ Խնդրեմ, եւ միգուցե դրանով կամփոփենք, ցավոк մեծ ժամանակնել կարճը, այդքան ճամանապակա կարճի, այնց ասած, ինչպես բոլոր հավર્թումներն ունի իր ժամային ճամանապակումը։ Իմա կուզենայ խոսել new age բանից, այ այդ խնդրումից, որը գալիս է արդեն պետությունից, գալիս է կառավարությունից, գալիս է իշխանության մարմիններից, հա, որը որ ընդթնված է աշխատում անվանել, ասենք այդ shrinking space, այսինքն քաղաքացական, կազմակերպությունների գործնական տարածքի կրճատում։ Եվ ուզում եմ նաև դա դրսևորման ձև որպես իմ կարծիքով, որ եթե ես դա նկատել եմ, համարել են ոչ միայն, որ որոշ օրենքներ, որոշ նաև parzapas ֆորմալ մասը կարծեք թե մեզ մոտ կա, ասենք նույն այդ հանրային խորհուրդներինքի, բայց եթե որ նայենք վիճակագրությունը, օրինակ վերջի 3 տարում այդ խորհուրդներինքի բանը, քննարկումները, լսումները քչացել են մե այն քրթության նախարարությունումն է եւ որոշի առնում է մի առողջապահության նախարարությունումն է եւ մի նախարարությունից մեկում էլ կամ երկու լսում է ադվել կամ երեք ասենք վեց-յոթ նախարարություններ ընդհանրապես 3 տարի շառնակ այս ստատիստիկան ասացի ոչ մի լսումն էլ չնա ասենք էկոնոմիկայի նախարարությունը ֆինանսների նախարարությունը այսպես շառնակ հա Դainen, նա բայց կա նա նաև մի ուրիշ խնդիր, որը գալսանեց, որ ասենք օրինակ հասարակության մեջ ավտոկիտար, այսպես ազգայնամոլական արժեքներ դավանող խմբակներ փորձում են իրենք հարցակումներ են ըղել հենց կող հասարակության վրա, բայց կարծեք թե իշխանությունը առանձնապես որը որ իր պարքն է, չէ, իր դատայական համակարգը ապահովի քաղաքացիական, այսպես ասած, կյանքը օդենքի շահմաններն, բայց կարծեք թե առանձնապես այսպես մեծ հաջիկով չեն այդ խնդիրների լուծումը զբաղվում։ Եվ э-ը չգիտեմ, ես ու համսկանամ անկեղծը, ի՞նչ բնի ունի մենք այդ եդեվից։ Դե այս հարցը քնարկելու համար մենք մի հատ առանձին հաղորդում ապրեց, որովհետեւ սա։ Լարավոինս ոնց համը։ Փարի մեծ մեծ բաղադրիչ ունի, հա, պատասխանի։ Ես կարճ ձևակերպումը տամ, հետագայում գուցե առիդ կլինի։ Դա ավելի մանրամասն քննարկելու։ Լայն պատասխանի սկիզբը իմ կարծիքով հետևյալն է, որ գլոբալ գործընթացների արդյունքում եւ պատճառով պետություն եւ հասարակություն դերույթների համակարգման համակումը փոխվել է, այսինքն հասարակությունը լայնացել է հասարակության ավելի լայն է դարձել, քան պետությունը, որովհետև գլոբալ հասարակությունը ավելի փոխկապակցված է, քան պետությունների միջև եղած կապերը, եւ սա պետության մոտ բնական ազդակ է առաջացնում ազդելու հասարակական on-line ողտարածքի վրա oh հակադիր գործողությամբ։ Սա, բայց ասում, շատ լայն թեմա է եւ սրա մանրամասն քննակումը թողնենք հաջորդ անգամվա։ Եա, ընդհանրապես կոնկրետ օրինակներ այն, ապա մենք այստեղ պետք է տարանջատենք իշխանություն պետությունը, որտեղ պետությունը դա համակարգն է, իշխանությունը դա կամքի դրսևորումն է։ ըհը եւ պետությունը կարողանում է հասցեագրել այդ խնդիրները, եթե ունի համակարգեր, որոնք որ կոճվացնեն այդ գործառույթները կառավարել։ Այսինքն, եթե ունես, իա, բայց որ նորմալ գործող համակարգ ցույցես տալիս, որเปզի ճնշումներ կազմակերպվեն, քաղաքացական հասարակության դրսևորների վրա այլ խմբերի կողմից եթե ունես քրթական նորմալ կայացած համակարգ նպաստում էስ նրան որ քաղաքացական կապտունը զարգանա եւ հասարակության նաեւ լայն շրջանակ ունենա քաղաքացիականացման պոտենցիալ։ Եվ այլն, եւ այլն, եւ այլն։ Իշխանության դրսևորումները սկսվում քան այլեն, դա քաղաքական գործունեության հարթություն է եւ պայմանավորված է քաղաքական նպատակներով եւ շահերով եւ կամքով, իհարկե, եւ իշխանությունը իր քաղաքական նպատակներից ելնելով է մեծ իմաստով որոշում արձագանքել այս կամային իրողության թե չարձագանքել։ Բայց եթե պետության պետական կարգման համակարգը ունի ըը էֆեկտիվ գործող համակարգը շատ հաճախ ինքը պարտադրում է իշխանությանը որոշակի կամքի դրսևորում։ Ա- երևի այսպես կպատասխանեմ այդ հարցին։ Շատ լավ։ Շնորհակալություն Միքայել։ Ցավոք այս ժամանակը կարճը պետք է, ասենց ասած, ամփոփենք, բայց ես կուզեի երկու բառով նաև ամփփել եւ գիտեք, ինձ թվում է, որ ամեն դեպքում ամենա կարևոր խնդիրներից մեկը որտե՞ղ է հասարակություն, որը որ իդ առաջ զարգացման, այսպես ասած, խնդիր եմ դնում եւ նպատակ, իսկ ասենք հատկապես պատերազմից հետո այդ մասին խոսակցությունները բավականին ակտիվացել են։ ես ն ամենակարևոր խնդիրներից մեկը դա հենց հասարակության քաղաքացիականացումն է, հետեւ իմ կարծիքով առանց այդ խնդրի լուծման մենք այլ խնդիրներ չենք կարողանալ լուծել ու ամենակարևոր խնդիրներից մեկը միգուց է քաղաքացիական հասարակության կազմակերպությունների հենց որը որ, որ իրենք ունեն անելու հասարակական դաշտում այդ մտածողությունը այսինքն այդ մտայնությունը դեղ հասցնելն է հասցնել, լայն արմով հանձնայնացնելն է եւ ես այսունեմ որ առաջկա տարիներին ես խնդիրը մեծ քաղաքացիական է զազմակետություններում կնկալվի եւ կդառնա այդենս կորսնություն կարևոր մասը շնորհակալություն դեսել եմ շնորհակալություն